Եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է, տաղավարում աշխատում է Լուսինե Զարայլյանը, բարև ձեզ, օրվա կարևոր իրադարձությունները նախ համառոտ։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի այցը Տաջիկստան շարունակվել է։ Առավոտյան վարչապետը հանդիպել է Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսիի հետ, իսկ այնուհետև մասնակցել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության և Շանհայի գործածության կազմակերպության համատեղ նիստին։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովն այսօր իր ստեղծման 20-ամյակին նվիրված միջոցառում էր կազմակերպել։ Հանձնաժողովի նախագահը խոսել է հանձնաժողովի արած աշխատանքների լուծված ու դեռևս չլուծված խնդիրների մասին։ Շատերը խոսելով մարզային թատրոնների մասին նույնիսկ չեն էլ պատկերացնում դրանց կարևոր առաքելությունն ու նշանակությունը։ ԿԳՄՍ փոխնախարար Արա Խզմալյանը խոսել է Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի 90-րդ հոբելյանական թատերաշրջանի բացման մասին։ Հայրենիքի պաշտպաններից 5-ն արդեն մաքսային ծառայությունում աշխատելու հրավեր են ստացել։ Նրանց համար անվճար դասընթացներ են կազմակերպվել։ Սեպտեմբերի 17-ին ժամը 12:30-ի սահմաններում ադրբեջանական զինուժը Արցախի արևմտյան հատվածում հերթական անգամ խախտել է հրադադարի պահպանման ռեժիմը, ինչի հետևանքով հրազենային վիրավորում է ստացել Պաշտպանության բանակի զինծառայող շարքային Վրույր Վարդանի Շահրամանյանը։ Միջադեպի առնչությամբ տեղեկատվություն է տրամադրել ռուսական խաղապահ զորակազմի հրամանատարությունը։ Տաջիկստանում առավոտյան կայացել է Նիկոլ Փաշինյանի և Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսի հանդիպումը, նրանք քննարկել են հայ-իրանական բազմակողմ հարաբերությունների հետագա զարգացմանը, երկու երկրների միջև բեռնափոխադրումների անխափան կազմակերպմանը, տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներին վերաբերող հարցեր։ Իրանի նախագահը հույս է հայտնել, որ Փաշինյանի պաշտոնավարման ընթացքում երկու երկրների հարաբերություններում նոր դրական քայլեր կիրականացվեն։ Նիկոլ Փաշինյանն էլ նշել է, որ Հայաստանի կառավարության գործունեության ծրագրում հատուկ ընդգծվել է տարածաշրջանային հարաբերությունների կարևորությունը։ Հայաստանը խիստ շահագրգռված է ՀԱՊԿ և Շանհայի գործակցության կազմակերպության տարածաշրջանում միջազգային ահաբեկության սպառնալիքի արդյունավետ զսպմամբ։ Անընդունելի է համարում առանձին երկրների կողմից ահաբեկչական կազմավորումների օգտագործումը որոշակի ռազմաքաղաքական նպատակների հասնելու համար, ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության և Շանհայի գործակցության կազմակերպության համատեղ նիստում։ Նիստի մանրամասները տեսանյութում։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության և Շանհայի գործակցության կազմակերպության համատեղ նիստում վարչապետ Նիկոլ Փաշինյանը նախ շնորհավորեց ներկաներին Շանհայի գործակցության կազմակերպության 20-ամյակի կապակցությամբ, նշելով, որ անցած տարիների ընթացքում կառույցը կայացել է որպես տարածաշրջանային անվտանգության ոլորտում գործակցության կարևոր հարթակ։ Վարչապետը նաև շնորհակալություն հայտնեց Տաջիկստանի նախագահին Էմոմալի Ռահմոնին ջերմ ընդունելության և օրվա հանդիպման կազմակերպման համար։ Մեր հանդիպումը տեղի ունենում մի ժամանակահատվածում, երբ Աղվանստանում արմատական փոփոխությունները երկրում բոլորովին նոր իրավիճակ են ստեղծել։ Դրանց բնույթը զգալի ազդեցություն ունի ոչ միայն երկրում և տարածաշրջանում զարգացումների, այլև ամբողջ աշխարհում իրավիճակի և իրադարձությունների հետագա զարգացման վրա։ Մենք ուշադիր հետևում ենք Աղվանստանում և նրա շուրջ կատարվող զարգացումներին։ Փաշինյանը նկատեց Աֆղանստանում ռազմական գործողությունների ավարտի, պետական պաշտոնյաների համընդհանուր համաներման, ներառական կոալիցիոն կառավարություն ստեղծելու մտադրությունների, իսլամական իրավական համակարգում կանանց իրավունքների հարգման և երկրում թմրամիջոցների արտադրությունն արմատախիլ անելու ցանկության մասին նախնական փուլում արված հայտարարությունները լավատեսությամբ ընդունվեցին միջազգային հանրության կողմից։ Նման միջոցառումների արագ և լիարժեք իրականացումը կնպաստեր մեր երկրում խաղաղության կարգու կանոնի և կայունության հաստատմանը, սակայն ստիպված ենք արձանագրել, որ այս փուլում այդ մտադրությունները դեռևս կոնկրետ արտացոլում չեն գտել թալիբների ձեռնարկած քայլերում։ Վստահ ենք, որ Աղվանստանում իրավիճակի երկարաժամկետ կարգավորման երաշխիքն արդար քաղաքական գործընթացն է բոլոր աղվանցիների ներգրավմամբ և երկրում բոլոր էթնիկ և կրոնական համայնքների ներկայացվածությամբ։ Представленную всех этнических и религиозных общин страны.
Վարչապետը խիստ անհրաժեշտ համարեց, որ բոլոր կողմերը զսպվածություն ցուցաբերեն և վերահաստատեն իրենց տարաձայնությունները բացառապես երկխոսության և բանակցությունների միջոցով լուծելու պատրաստակամությունը։ Как государство, член ОТГБ, хотели, чтобы по всему периметру зоны ответственности ОТГБ во всех регионах... Որպես ՀԱՊԿ-ն там երկիր, մենք ցանկանում ենք, որպեսի ՀԱՊԿ պատասխանատվության գոտու ողջ պարագծում հավաքական անվտանգության բոլոր շրջաններում խաղաղությունն ու հանգստությունը տիրեր։ Հայաստանը խիշահագրգռված է ՀԱՊԿ և Շանհայի գործակալության կազմակերպության տարածաշրջաններում միջազգային ահաբեկչության սպառնալիքի արդյունավետ զսպմամբ։ Պատեհ պահին համարժեք արձագանքի բացակայության դեպքում դա կարող է հանգեցնել իրավիճակի հետագա արմատականացմանը և ահաբեկչական ցանցերի հարևան երկրներ և հատկապես հակամարտության գոտիներ ներթափանցմանը։ Մենք խստորեն դատապարտում ենք ահաբեկչությունն ու ծայրահեղականությունը իրենց բոլոր ձևերով և դրսևորումներով։ Հատկապես անընդունելի է առանձին երկրների կողմից ահաբեկչական կազմավորումների օգտագործումը որոշակի ռազմաքաղաքական նպատակների հասնելու համար։ террористических формирований для достижения определенно военно-политических целей. Փաշինյանի խոսքով Հայաստանն այս առումով ավելի սերտ երկխոսության և փոխ գործակցության կոչ է անում առաջին հերթին իրավապահ մարմինների և հատուկ ծառայությունների մակարդակով, տեղեկատվության և փորձի փոխանակման, ինչպես նաև կազմակերպության գործող մեխանիզմների շրջանակում ահաբեկչության սպառնալիքը չեզոքացնելու ուղղությամբ արդյունավետ համատեղ գործողությունների իրականացման նպատակով։ Սոնա Աբունց, Ազատ լուրեր։ Այսօր ազգային ժողովում տեղի ունեցել խորհրդարանական խմբակցությունների ճապազրույցները։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներն անդրադարձել են հատկապես Գորիս Կապան միջպետական ճանապարհին վերջին օրերին տեղի ունեցող իրադարձություններին, պարզաբանելով, թե ինչու է մասնավորապես Որոտան բնակավայրի հատվածում տեղադրվել ադրբեջանական ոստիկանության անցակետն ու ինչպես է իշխանությունն առաջիկայում կարգավորելու այս խնդիրը։ Մանրամասները իմ գործընկեր Դիանա Դավթյանի տեսանյութում։ Հայկական, ռուսական և ադրբեջանական սահմանապահ ստորաբաժանումները կանգնած են ճանապարհի այդ հատվածում, մինչև լուծվեն սահմանների դեմարկացիային և դելիմիտացիային առնչվող խնդիրները։ Այսօր խորհրդարանական խմբակցությունների ճեպազրույցի ժամանակ հայտարարեց ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերով մշտական հանձնաժողովի նախագահ, քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը, անդրադառնալով Գորիս Կապան ճանապարհային հատվածում վերջին օրերին տեղի ունեցող իրադարձություններին։ Հիմա սահմանապահ զորքերի մեր տեղակայումը, ադրբեջանական ուժերի տեղակայումը և ռուս սահմանապահների տեղակայումը այդ հատվածում լուծում է, որպեսզի անվտանգության հետ կապված խնդիրներ չառաջանան, չկրակենք իրար վրա։ Անդրանիկ Քոչարյանի դիտարկմամբ խոսքը այսպես կոչված Էյվազլար ճանապարհահատվածի մասին է, որտեղ ադրբեջանական ոստիկանական ուժերի կողմից իրականացվող գործողությունները նրա գնահատմամբ չեն տեղավորվում սահմանային խնդիրների տրամաբանության մեջ։ Ոստիկանության ուժերը կանգնեցնում են պարսկական մեքենաները և գումար են վերցնում պարսկական բեռնատար մեքենաներից, խոսքը վերաբերում միայն իրանական մեքենաների, տրանսպորտային մեքենաների մասին։ Հիմա դա մաքսային գործողությունն է, թե դա պարզապես ապօրինի գործողությունն է, ոնց որ ԳԱԻ աշխատողները։ Հիշում եք, մի պահ կար, երբ որ Օսեցիայում համատարած ամեն մեկ իր տարդեմը բլոկպոստեր դրել, չլուծված, հա, դեռ խնդիրների շրջանակում և գումար էին գանձում։ Հիմա Իրանի և Ադրբեջանի միջև պետք է ճշտեն այս գործողությունները տեղավորումը որպես մաքսակետի, թե դա ապօրինի գործողություններ են։ Դրանք չեն վերաբերվում Հայաստան դեպի Զանգեզուրից, դեպի Հայաստանի տարածքներ տեղաշարժերին։ Քոչարյանը հիշեցրեց նաև, այսօր էլ Կապանից դեպի Գորիս տանող ճանապարհահատվածը շահագործվում է։ Այս պահի դրությամբ որևէ լարվածություն չկա, հերթեր չկան կուտակված, սակայն դա չի նշանակում, թե ճանապարհի խնդիրը լուծված է, ընդգծեց նա։ Ճանապարհի խնդրի լուծման մասին դուք նկատեցիք, որ կառավարությունը որոշում կայացրեց $1 միլիարդ ներդրումային ծրագրի մասին ճանապարհների վրա, Քաջարան, Սիսիան ճանապարհի, և եթե մենք ժամանակին նաև մենք ալտերնատիվ ճանապարհների խնդիրը լուծած լինեինք, հաշվառնելով մեր անվտանգային ամբողջ համակարգերը, նաև 2010 թվականի հետ առնչվող, ես տեսած լսում էի պարոն Արամ Արթևանյանի բացատրությունը կապված մեր պետական սահմանի հետ, կներեք, դա այդպիսի մեկնաբանություններ կարող են անել փաստաբանները, բայց ոչ սահմանի հետ կապված, պետական սահմանի հետ կապված դիտարկումները բերել, դարձնել մեր անվտանգության հետ։
հետ վտանգների մեջ տնել։ Ուզում ասեմ, որ այդ ճանապարհները կկառուցվեն, բայց այդ ճանապարհներն էլ ադրբեջանական կողմը լարվածություններ կառաջացնի, բայց այդ լարվածությունները մեր խնդիրն է կարողանալ լուծումներ գտնել, եւ լուծումները գտնված են, արվում են։ Գլխավորը, որ դա չբերի որևէ լարվածության այլ բնույթի։ Պաշտպանության նախկին փոխնախարար, իսկ այժմ իշխող խմբակցության պատգամավոր Գագիկ Մելքոնյանն էլ իր հերթին նկատեց. Ադրբեջանցիները իրենց տարածքի վրա են հարկավակություն անում, իսկ այդ տարածքը մենք չենք զիջել իրենց, այդ իրենց սովետական Ադրբեջանի տարածքն է, որը այդ հատվածով մտնում է որոտանի ցախ ափը, որտեղ որ իրենք դրել են։ Իսկ ինչ վերաբերում է տալուն, ինչ տալու խնդիր կա, եթե ստորագրել ենք համաձայնագիրը, որ ամեն մեր սահմաններ, միջև սահմանազատում սահմանագծում չլինի, այդ սահմանը այտենց մնալու է իրանցը։ Երբ որ սահմանազատում սահմանագծում կլինի, արդեն այդ հարցերը լրիվ արդեն կլուծվի կարգավորում։ Ինչ վերաբերում է տեղի բնակչության անվտանգությանը, ապա Մելքոնյանը վստահեցրեց, այդ առումով մտահոգվելու առիթ չկա, իշխանությունը համապատասխան քայլեր է ձեռնարկում։ Ձյանա Դավթյան, Տիգրան Ղազարյան, Ազատ լուրեր։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը հեռախոսազրույց է ունեցել Ֆրանսիայի արտգործնախարար Ժան-Իվ Լադրիանի հետ։ Զրուցակիցները գոհունակություն են հայտնել հայ-ֆրանսիական հարաբերությունների շարունակական զարգացման կապակցությամբ և վերահաստատել իրենց շահագրգռվածությունը ընդլայնելու բազմավոլորտ գործակցությունը։ Միրզոյանը նշել է, որ Հայաստանը բարձր գնահատում Ֆրանսիայի կառավարության և խորհրդարանի դիրքորոշումն ու քայլերը Ադրբեջանի կողմից Արցախի դեմ սանձազերծված ագրեսիայի օրերին և դրան հաջորդած շրջանում։ Կողմերը մտքեր են փոխանակել նաև 44 օրյա պատերազմի հետևանքով ստեղծված հումանիտար խնդիրների շուրջ, այս համատեքստում առանձնահատուկ կարևոր համարելով Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների և քաղաքացիական պատանդների շուտափույթ հայրենադարձումը։ Անդրադարձ է կատարվել Հայաստանի ինքնիշխան տարածք ադրբեջանական զինված ուժերի ներթափանցման հետևանքով ստեղծված իրավիճակին։ Ֆրանսիայի Հայաստանում գտնվող պատվիրակության անդամները ազգային ժողովի եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արման Եղոյանի և հանձնաժողովի անդամ Սոնա Ղազարյանի ուղեկցությամբ այցելել են Ծիծեռնակաբերդի հուշահամալիր և Եռաբլուր Պանթեոն։ Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում պատվիրակության անդամները ծաղիկներ են խոնարել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող անմար կրակի մոտ։ Հյուրերը ծանոթացել են հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում ցուցադրված 20-րդ դարի արհավիրքը հավաստող փաստաթղթերով գրառում կատարել պատվավոր հյուրերի հուշամատյանում։ Եռաբլուրում էլ պատվիրակության անդամները հարգանքի տուրք են մատուցել հանուն հայրենիքի կյանքը զոհաբերած հերոսների հիշատակին։ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի նախագահ Մարգարետա Սեդերֆելդն անհրաժեշտ է համարում անել ավելին Լեռնային Ղարաբաղում տևական խաղաղություն հաստատելու նպատակով։ Այս մասին նա խոսել է ԵԱՀԿ մշտական խորհրդի նիստին իր ելույթի ժամանակ։ Նա ընդգծել է, որ թեպետ Լեռնային Ղարաբաղում հրադադարի ռեժիմ է, սակայն պետք է ավելի շատ քայլեր ձեռնարկել՝ երաշխավորելու տևական խաղաղությունը և թեթևացնելու քաղաքացիական անձանց տառապանքները։ Հայաստանը ՄԱԿ-ի գլխավոր դատական մարմնում մարդարդատության միջազգային դատարանում գանգատ է ներկայացրել Ադրբեջանի դեմ ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման միջազգային կոնվենցիայի խախտումների հիմքով։ Այս մասին հաղորդագրություն է տարածել մարդարդատության միջազգային դատարանը։ Հայաստանը հայտնել է, որ տասնյակ տարիներ Ադրբեջանը հայերին ռասայական խտրականության է ենթարկել, և պետության կողմից հովանավորվող հայատյացության այս քաղաքականության արդյունքում հայերը ենթարկվել են ոչ միայն համակարգային խտրականության, այլև զանգվածային սպանությունների, խոշտանգումների և այլ նվաստացումների։ Հայաստանը խնդրել է դատարանին նաև ժամանակավոր միջոցներ կիրառել ծայրահեղ հրատապությունից ելնելով։ Այսօր ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի հանձնաժողովի նիստում քննարկման օրակարգային հարցերը քիչ էին։ Հանձնաժողովի նախագահը հայտնեց, որ կենտրոնական բանկի խորհրդի անդամի Թափուր տեղի համար քաղաքացիական պայմանագիր խմբակցությունն առաջադրել է իմ քայլի նախկին պատգամավոր Արտակ Մանուկյանի թեկնածությունը։
Կենտրոնական բանկն ունի խորհրդի նոր անդամ։ Այսօր ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի արտահերտ նիստի օրակարգային հարցերի առանցքային կետում այդ պաշտոնում քաղաքացիական պայմանագրից ներկայացված Արտակ Մանուկյանի թեկնածություններ։ Վերջինս օգտագործելով իրեն հատկացված ժամանակը հանձնաժողովի մյուս անդամներին վստահեցրեց, որ այսպես կոչված երրորդ աչքից կհետևի այն խնդիրներին, որոնք կլինեն։ Օրինակ, պետք է փորձել նպաստել Կենտրոնական բանկի ռազմավարության մշակման աշխատանքներին։ Մասնագիտական փորձառությունը և կոմպետենտությունը, որը որ ես ունեմ, ինձ հիմք է տալիս ենթադրել, որ կարողանամ նպաստել արդեն իսկ կայացած ինստիտուտի հետագա շարունակական կատարելագործմանը և ինչու չէ, ինչպես իմ փորձառությունով կիսվեմ, այնպես էլ սովորեմ այդ ինստիտուտում այն գիտելիքի պաշարներից, որը այս պարագայում կա։ Ի վերջո, երկար քննարկումներից հետո 4 կողմ և 1 դեմ հանձնաժողովի ձայներով Արտակ Մանուկյանն ընտրվեց Կենտրոնական բանկի խորհրդի անդամ։ Օրակարգային հաջորդ հարցը, որը ևս միաձայն ընդունվեց, բյուջետային գրասենյակի հաշվետվություններ 2021 թվականի 3-րդ եռամսյակում կատարված աշխատանքների մասին։ Երկրորդ եռամսյակում հարցումների քանակը բավականին նվազ է եղել՝ ի տարբերություն 2020 և 2019 թվականներին։ Ենթադրում եմ, դա հիմնականում պայմանավորված է եղել ընտրական գործընթացներով։ Երկրորդ եռամսյակում բյուջետային գրասենյակը ստացել է ընդամենը 16 հարցում, որից 5 պատգամավորական, 2-ը խմբակցություններից և 9 մշտական հանձնաժողովներից, այն պարագայում, երբ օրինակ 2020 թվականին այդ հարցումները եղել են 38-ը, 2019-ին 31-ը, չնայած այն հանգամանքին, որ այսօր մարդկային ռեսուրսի մասով, հա, թվականակի մասով, քանակական մասով շատ սահմանափակ ռեսուրս կա, այնտեղ ընդամենը 2 մասնագետ փաստացի, բայց պետք է նշել, որ որակի մասով նվազագույնը ինչ պահանջել ենք, այն էլ ստացել ենք։ Հիմա կարող ենք ասել, որ միգուցե շատ ավելի ինչ-որ խորը բաներ չենք պահանջել, բայց ինչ-որ պահանջել ենք, դա ստացել ենք։ Հանձնաժողովի նախագահն ընդգծեց, որ հանձնաժողովի անդամները մասնագիտական լավ կարողություններ ունեցող մարդիկ են, թե իշխանական, թե ընդդիմադիր, ուստի որակային առումով իրենց հետագա աշխատանքներում ավելի բարձր նշաձող են դնելու և նոր պահանջներ ներկայացնելու։ Լուսինե Գրիգորյան, Ազատ Լուրեր։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովն այսօր իր ստեղծման 20-ամյակին նվիրված միջոցառում էր կազմակերպել, որի ներկա էին ոլորտի ներկայացուցիչներ, գործընկերներ Հայաստանից և տարբեր երկրներից։ Հանձնաժողովի նախագահ Գեղամ Գևորքյանը լրագրողների հետ զրույցում խոսեց հանձնաժողովի առած աշխատանքների լուծված ու դեռևս չլուծված խնդիրների մասին։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովն արդեն 20 տարեկան է։ Այն իր կազմավորումից հետո էական փուլ է անցել, սակայն եթե ձեռքբերումները շատ են, ապա անելիքները ևս շատ են։ Մեծ բարեփոխումներ ենթարկվե ինստիտուտները, գերիշխող դիրք, պետական օժանդակություն, այսինքն 2015 թվականից սկսած պետական օժանդակություն ստացավ նոր կյանքի, պետությունը սկսեց ընկնել վերահսկողության ներքո, սա ևս էական խնդիր է։ Այսօր դուք չեք կարող տեսնել, օրինակ, արհեստական խոչընդոտներ, խնդիրներ, որոնք սահմանափակում են մրցակցությունը։ Հիմա մենք անցել ենք արդեն իրականում այն դասական մրցակցային խնդիրների, ոնց որ ամբողջ աշխարհում է, թվային շուկաներում խնդիրներ, այսինքն խնդիրներ, որոնք տնտեսվարող սուբյեկտները փորձում են ստեղծել ոչ թե պետական ռեսուրսների կիրառման, այլ իրենք մրցակցության դրույթների խախման արդյունքում։ Անելիքներ հենց այդ առումով կա, այսինքն այն կարճ խախտումները, որոնք տարիներ շարունակ Հայաստանի տնտեսության անհանգստացնում էին, այսօր կարելի ասել չկար, բայց այսօր ունենք մենք արդեն նոր մարտահրավերներ, զարգացող տնտեսական հարաբերությունների ներքո։ Հիմա դրան ուղված մեր քայլերը պետք է լինեն։ Ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանն ընդգծում է, չնայած մրցակցության պաշտպանության հանձնաժողովն ահռելի գործունեություն է ծավալում, այնուամենայնիվ շատ հաճախ այն դուրս է մնում լայն հասարակության տեսադաշտից։ Խոսքը վերաբերվում է տնտեսության տարբեր հատվածներում մրցակցության օրենքների պաշտպանությանը, ինչպես գերիշխող դիրքերի համակենտրոնացումների, անբարեխիղճ մրցակցությունների, ինտելեկտուալ սեփականության, մտավոր սեփականության չարաշահումների, ապրանքային նշանների չարաշահումների, որոշ դեպքերում նույնիսկ ապրանքների կեղծումների հետ կապված և դրանց դեմ տարվող այն լայնածավալ աշխատանքները, որը հանձնաժողովի կողմից արվում է։ Այս տեսանկյունից կարևոր եմ համարում նաև թե հասարակության և թե բիզնեսի և նամանավանդ բիզնեսի համար
Հանձն ժողովի աշխատանքների տեսանելիության բարձրացումը և նաև որոշակի կրթական մեխանիզմների ներդրումը։ Որքան էլ միջոցառումը տոնական էր, այնուամենայնիվ Գեղամ Գևորքյանն անդրադարձավ նաև արդիականային խնդիրներին, որոնք ուզում են քաղաքացիներին, իսկ հանձնաժողովը շարունակում է իր մշտադիտարկումները։ Այս պահին նայում ենք հավի մսի շուկան և որպես շուկայի ուսումնասիրություն, նայում ենք նաև ձեթի շուկան, որ հասկանանք վերջը ձեթի կազմակերպումն, այդ շուկաները նայելը ոչ թե ավելի շատ խնդիր տնտեսվարույթ կոմից հայտարարելը, այլ հասկանալ շուկայի կառուցվածքը համբուրցեն և փորձել օգնել պետության, որպեսզի կարողանան հարցեր լուծել։ Իսկ շաքար կարակ դրանք բարբերաբար մեր ուշադրության կենտրոնում են և շուտով 1-2 ամսվա ընթացքում դուք կտեսնեք նաև թվային հարթակում այդ կենտրոնացված շուկաներում գների մոնիտորինգի և դրանց ազդակների արդյունքները։ Գեղամ Գևորքյանը խոսեց նաև հեղուկ գազի գնի մասին, շեշտելով, որ ոչ թե հեղուկ գազի արհեստական դեֆիցիտ էր, այլ արտաքին պահանջարկի մեծացման արդյունքում այն պարզապես չկար։ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնի հետ դեռևս ամիսներ առաջ ստորագրված հուշագրով զինվորների համար պետական եկամուտների կոմիտեի ուսումնական կենտրոնը կազմակերպել էր անվճար դասընթացներ, նախապատրաստելով հարկային և մաքսային ծառայություններում աշխատելուն։ Հայրենիքի պաշտպաններից 5-ն արդեն մաքսային ծառայությունում աշխատելու հրավեր է ստացել։ Անդրանիկ ջան, քեզ այստեղ կենտրոնական ապարատում ոնց պայմանավորվեցինք դասակարգման բաժնում աշխատանք ենք առաջարկում։ Հայրենիքի պաշտպաններն աշխատանքի են անցնում մաքսային ծառայությունում։ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնի տղաներն ակտիվ մասնակցել են պետական եկամուտների կոմիտեի ուսումնական կենտրոնի կազմակերպած դասընթացներին։ Ձեռքբերած նոր գիտելիքներ ստուգելու համար կազմակերպված թեստավորման փուլը մաքսային գծով հաղթահարել է 5 մասնակից։ Փորձեցինք մաքսիմալ կարճ ժամանակահատվածում մաքսիմալ գիտելիքներ տալ մասնակիցներին։ Թեստավորման արդյունքները բավականին լավն էին, բացի թեստավորումից նաև առանձին անհատապես բոլորի հետ զրուցեցինք էլ, որպեսզի նախկին աշխատանքային փորձը կարողանանք հասկանալ հմտությունները, կրթությունը և այլն, որ մաքսիմալ իրենց կարողություններին համահունչ գործ աշխատանքը կարողանանք առաջարկել։ Տղաների աշխատավայրը լինելու է յուրաքանչյուրի բնակության վայրից կախված՝ Երևանում, Գոգավանում և Բագրատաշենում։ Մաքսային է ավելի շատ պատկերացնում, որովհետև զինվորականին մի քիչ մոտիկ բաներ կա էլի այդ գործի մեջ։ Տեսական մասը արդեն յուրացրել ենք, մնում է գործնական մասը, գործնականն էլ երևի աշխատանքի ժամանակ արդեն ավելի կհմտանանք։ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնի հետ դեռևս ամիսներ առաջ ստորագրված հուշագրի շրջանակում զինվորների համար կոմիտեի ուսումնական կենտրոնն անվճար դասընթացներ կազմակերպեց, նախապատրաստելով հարկային և մաքսային ծառայություններում աշխատելուն։ ՊԵԿ մաքսային համակարգում աշխատելու հեռանկարն այսպիսով դասընթացի մասնակիցներից 5-ի համար դարձավ իրականություն։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Շատերը խոսելով մարզային թատրոնների մասին, նույնիսկ չեն էլ պատկերացնում դրանց կարևոր առաքելությունն ու նշանակությունը, ասել է ԿԳՄՍ փոխնախարար Արախ Խզմալյանը Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի 90-րդ հոբելյանական թատերաշրջանի բացման առիթով այսօր կայացած ասուլիսում։ Լոռու մշակութային քաղցը բավարարող կառույցը Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական թատրոնը սեպտեմբերի 22-ից կազդարարի 90-րդ հոբելյանական թատերաշրջանի մեկնարկը երկիր հայրենի ներկայացմամբ։ Այնուհետև կլինեն նոր պրեմիերաներ։ ԿԳՄՍ փոխնախարար Արախ Խզմալյանը նշում է, ըստ էության մարզային թատրոններն այն եզակի կառույցներն են, որոնք հանդիսանում են մշակութային կյանքի զարգերակը։ Փոխնախարարը թատրոնի հետ այս կերպ ասաց ծանոթությունը սկսել է Հովհաննես Աբելյանի անվան պետական թատրոնից։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան թատրոնը հայտնի է չափազանց օրգանական դերասանական խաղաոճով, շատ բնական։ Այդ թատրոնը տվել է սուր խարակտերային դերասանների մի այսպես աստղաբույլ։ Այդ անունները պատվով կրում է թատրոնը նաև այսօր և շատ ուրախ եմ, որ թատրոնում այսօր կա երիտասարդություն, թատրոնում այսօր կան ծրագրեր, գաղափարներ և ես ուզում եմ ի սրտե և անկեղծ իմ ամենալավ մաղթանքները հղել ձեզ։ ԿԳՄՍ փոխնախարար Արախ Խզմալյանն ընդգծում է, թատրոնում դերասանների սերնդափոխությունը խնդիր չէ, յուրաքանչյուր մի նոր պիեսում ընդգրկվում են տարբեր սերնդի ներկայացուցիչներ։ Արախ Խզմալյանն առաջարկում է թատրոն հրավիրել տարբեր բեմադրիչներ։ Ես կարծում եմ, որ եւ հիմա, եւ 2022 թվականին մենք առիթ կունենանք տարբեր ծրագրերի շրջանակներում համագործակցելու և թատրոնը իր այդ ընթացքը անկասելի ավելի ամրապնդելու և նոր գաղափարներով հագեցնելու։
Թատրոնի տնօրեն Լուսինե Սահակյանը հույս հայտնեց, որ հոբելյանական միամսյակը լինելու է գերհագեցած և հոբելյանը միամսյակով չի ավարտվելու։ Հանդիսատեսի բոլոր սպասելիքներն արդարացվելու են։ Ունենալու ենք եւս մեկ ներկայացման պրեմիերա «Հիշիր վաղվա օրը», որի բեմադրիչը Նունե Խեչումյանն է։ Վինա Դելմարի ստեղծագործության բեմադրությունն է, այս բեմադրությունը նվիրված է ժողովրդական արտիստ Ռոզա Մխիթարյանի 90-ամյա հոբելյանին։ Լուսինե Սահակյանը նշում է, տարվա ընթացքում եղել են այլ պրեմիերաներ, իսկ COVID-ի շրջանում էլեկտրոնային հարթակների միջոցով փորձել են քիչ թե շատ լրացնել հանդիսատեսի և թատրոնի միջև բացակայող կապը։ Թատրոնի անձնակազմը սեպտեմբերի 25-ից կսկսի մեկնել հյուրախաղերի։ Վերջին երկու տարիներին ԿԳՄՍ նախարարությունն իր կապերն էլ ավելի է ամրապնդել մարզերի հետ։ Փոխնախարարն ընդգծում է, թե մարզերում, թե մայրաքաղաքում կա պրոֆեսիոնալ կադրերի խնդիր։ Մենք պետք է նկատի ունենանք, որ թատրոն են գալիս հագեցած ականջով և հագեցած աչքով մարդիկ։ Եվ եթե ներկայացումը չլինի տպավորիչ բոլոր առումներով և բոլոր, շատ դժվար է ապահովել հանդիսասրահի մշտական ուրեմն առկայությունը։ Չափազանց կարևոր է ուշադրություն դարձնել մարզեր և մայրաքաղաք մասնագիտական կապին, թե Երևանում, թե մարզերում չի կարող մշակութային կառույցն ունենալ միևնույն ձեռագիրը։ Թատրոններում պետք է լինի տարբեր ձեռագրեր և աշխարհայացքներ, նշում է փոխնախարարը և ընդգծում, դերասանը մասնագիտական ունակությունները բացահայտելու համար պետք է աշխատի տարբեր ռեժիսորների հետ, նաև ռեժիսորը տարբեր դերասանների հետ։ Նույնականությունը կկործանի թատրոնը, պետք է լինի թատերական միգրացիա։ Անցնենք միջազգային լրահոսին։ Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան և Ավստրալիան պայմանավորվել են պաշտպանական և անվտանգության հարցերում սերտ գործակցության մասին, որի շրջանակում Ավստրալիան պատմության մեջ առաջին անգամ միջուկային էներգիայով սուզանավեր կկառուցի, սակայն այն նախկինի նման միջուկային զենք չի ունենա։ Ավստրալիան ու նրա դաշնակիցներին անհանգստացած են Հնդկախաղ օվկիանոսյան տարածաշրջանում Չինաստանի ռազմական ներկայության աճով, իսկ Վաշինգտոնում Չինաստանի դեսպանատունը պայմանագրի մասնակիցներին մեղադրել Սառը պատերազմի մտածելակերպի և գաղափարական նախապաշարմունքների մեջ։ Միջազգային մյուս լուրերը անփոփ տեսաշարով։ Ռուսաստանում մեկնարկել են պետական դումայի ընտրությունները, դրանք կավարտվեն սեպտեմբերի 19-ին։ Բացի պետդումայի ընտրություններից մի քանի ռեգիոններում կընտրեն նաև ռեգիոնալ իշխանությունների, նահանգապետերի և տեղական օրենսդիր մարմինների պատգամավորների։ Պետդումայի ընտրություններին կմասնակցեն 14 քաղաքական ուժ և դաշինք, այդ թվում իշխող Եդինայա Ռոսիան, քաղաքացիական հարթակը, կանաչ այլ ընտրանքը, կանաչների կուսակցությունը, Ռուսաստանի Դաշնության Կոմկուսը և Այլն. Ամերիկայի Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ մոտենում է Միացյալ Նահանգների վաղճանն ու առաջիկա 3 տարիներին ամերիկյան պետությունը կհասնի իր գոյության վերջնագծին։ Քաղաքական գործիչը հայտարարել է, որ այն բանից հետո, երբ պետության ղեկը ստանձնել է Ջո Բայդենը, Միացյալ Նահանգները սկսել է գլորվել անդունդը, այնպես ինչպես երբեք։ Թրամփն իր կանխատեսումներում եղել է բավական կտրուկ և ասել, որ նույնիսկ 2022 և 2024 թվականների ընտրություններին դժվար թե ամերիկյան պետականությունը դիմանա։ ՀԱՊԿ-ը հայտարարել է, որ ընդունելի չի համարում աֆղանստանցի փախստականների և օտարերկրացի փախստականների կազմակերպության պատասխանատվության գոտում գտնվող երկրներում տեղավորումը և տեղակայումը։ Ըստ հայտարարության, նախորդին Դուշանբեում տեղի ունեցած ՀԱՊԿ գագաթնաժողովի ժամանակ Ղազախստանի նախագահը հայտարարել է, որ աֆղանստանցի ժողովրդին օգնելու համար Ալմատիում ժամանակավորապես տեղակայվել են ՄԱԿ-ի աֆղանստանի օգնության առաքելության դաշտային անձնակազմեր։ ՄԱԿ-ում հույս են հայտնել, որ անդամ պետությունները կլուծեն գլխավոր ասամբլեայում պատվիրակների հասանելիության հարցը։ Կառույցի սրահում բոլոր գտնվողների պարտադիր պատվաստման մասին Նյու Յորքի իշխանությունների պահանջի ֆոնին։ Ըստ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի, դրանք հարցեր են, որոնք պետք է որոշեն անդամ պետությունները։ Հիշեցնենք, որ նախորդին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում ելույթ ունենալիս վերջինս հույս էր հայտնել, որ մինչև 2022 թվականի վերջը երկրի բոլոր բնակիչները պետք է պատվաստվեն։ Ֆրանսիայում 3000 բժիշկների, բուժքույրերի և բժշկական հաստատությունների այլ աշխատակիցների աշխատանքից հեռացրել են COVID-19-ի դեմ պատվաստումներից հրաժարվելու պատճառով։ Ֆրանսիայի առողջապահության նախարար Օլիվիե Վերանը հայտարարել է, որ մինչև պատվաստում ստանալը աշխատանքից ազատումը ժամանակավոր միջոց է։ Նա նշել է, որ շատ ֆրանսիացիներ պատվաստումների համաձայնել են միայն համապատասխան կանոնի ներդրումից հետո։ Աշխատանքից բուժանձնակազմի հեռացումը որոշ քաղաքներում բողոքի ակցիաներ անցկացնելու պատճառ է դարձել։
Հրաբխի ժայթքում է տեղի ունեցել Ճապոնիայի Կագոսիմա պրեֆեկտուրայի Սովանոսե կղզու վրա։ Գրանցվել է խոշոր հրաբխային քարերի անկում 1 կիլոմետր շարավղով։ Օթերևութաբանական վարչությունը ժայթքման վտանգավորության մակարդակը 5 հնարավորից բարձրացրել է մինչև 3-րդ։ Այս տարի կղզու վրա ժայթքումներ են արձանագրվել մարտին և հունիսին։ Միացյալ Նահանգները Թուրքիայում գործող և Ալ-Ղաիդայի ֆինանսավորմամբ ու աջակցությամբ զբաղվող 5 հոգու ներառել է պատժամիջոցների իր ցուցակում։ Հաղորդագրության համաձայն այդ անձինք տարաբնույթ աջակցություն են ցուցաբերել ահաբեկչական կազմակերպության գործունեությանը Թուրքիայում։ Առողջապահության նախարարի հրամանով փոփոխություն է կատարվել Հայաստանում կորոնավիրուսային հիվանդության տարածման կանխարգելման նպատակով կիրառվող սանիտարական կանոնները հաստատելու մասին հրամանում։ Ըստ որի աշխատակիցները յուրաքանչյուր 14 օրը մեկ ներկայացնում են կորոնավիրուսային հիվանդության ախտորոշման հետազոտության բացասական արդյունքը հավաստող առավելագույնը 72 ժամ վաղեմության սերտիֆիկատ։ Պահանջը չի վերաբերում ամբողջական պատվաստված, մեկ դեղաչափ պատվաստված, փաստագրված հակացում ունեցող աշխատողներին հղի ՊՇՌ-ի հետազոտությունն իրականացնում է աշխատողը իր հաշվին, սահմանված նորմերը չպահպանելու դեպքում պատասխանատվություն է կրում տնտեսվարողը։ Փոփոխությունն ուժի մեջ է մտնում հոկտեմբերի 1-ից։ Այժմ ներկայացնենք կորոնավիճակը Հայաստանում։ Սեպտեմբերի 17-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 252082 դեպք, որոնցից 235030-ն առողջացած, 5101-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին հաստատի բուժում է ստանում 10766 պացիենտ։ Այսպիսով 3 կատարվել է 5413 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 759 նոր դեպք։ Ունենք 614 առողջացած, 26 մահվան դեպք։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 2 դեպք, երբ պացիենտն ունեցել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 1185 է։